գյուղատնտեսական վարկ ենք վերցրել տնտեսությունը զարգացնելու նպատակով։ Էս հենց ա ստացվել։ Հիմա մոտակա էս 26 թվի մոտակա ժամանակներում մայր գումար կա, մեծ գումար կա, մուծելու ես չեմ իմանում։ Եթե պետությունը չօժանդակի, մենք չեմ իմանում ինչ բանի առաջ ենք կանգնելու։ Նոյեմբերի 25-ից սկսվել ա, դե մի 4-5 հատ են սատկել ա, չենք մտածել էլի, որ կարող ասենք, երևի չենք կարող հասցնենք տիրություն անենք, դրա համար ա տենց եղել։ Հետո արդեն պարզվեց, որ ոչխարները սկսեցին կաղել, ասում են տարածված դաբաղ հիվանդություն կա, երևի դրանից ա։ Դե ոչխարը ֆորմալինի լուծույթով մեկ էլ կրալին խառնել ենք, տենց մասնագետներից հարցրել ենք, ոտերը անցել ա, սենց վաննա սարքած։ Դե գառներին էլ Պենեստրեփ, Նեոստրեփ, ինչ ասես ասել են, տենց մի գրամից սրսկել ենք, որը փրկվել ա, որը չի փրկվել։ Մոտ մի 250 հատ գառ ա եղել, հիմա մնացել ա մի 100 հատ, ոնց տենում եք, հենա մեջները էլի հիվանդ կան, 150 հատը սատկել ա։ Նմուշ են բերել լաբորատորիա, ուղարկել ենք Երևան, սպասում ենք պատասխանին։ Որ պատասխանները գա, տեսնենք դա ինչ հիվանդություն ա։ Թե միկրոբային հիվանդություն ա, թե հողային ինֆեկցիոն հիվանդություններ ա, մենք չենք կարող իմանալ։ Բայց կարծեմ տոքսիկ լուծել ա, դեզինտերիա գառների մոտ էդ ուրիշ նենց վարակիչ հիվանդություն չկա։ Ոչխար եք պահել, դե գառերը կոտորվել են, վանը գյուղապետարան դիմել եք, անասնաբուժարան գնացել եք, դե բան են արել, մինչև օրս էլ հələ կոտորում են գառը։ Ոչ մեկն էլ չկա, որ մի բան ասի, մեկ էլ բուժեք ոչխարը։ Մոտավորապես մի 150 հատ գառ ա սատկել, արդեն սատկել ա, էլի այդքան։ Մնացածներ մի քանիսը լավ են, մնացածներ կոտորվում են էլի։ Հələ հեսա մի 10-15 օր այս հիվանդությունը կա, ոչ մեկը կարևոր ոչ մի բան չի ասում, որ բուժեք։